Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մենք կշարունակենք Պողոս Արաքյալի թուղթը ուղղված եբրայեցիների երկրորդ մասը։ Շարունակությունը անցած թողարկման ժամանակ կիսատ մնաց, ժամանակի առումով չհասցրեցինք, հիմա կշարունակենք սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եկեք ամեն բանից առաջաղուտ կանենք ու սկսենք ծերծողությունը։ Ամենակարող իմ հայր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք փառավորում մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը, իմ Տեր, քո օրհնյալ, քո ողորմած, քո այն անսահման սիրո առաջ մենք խոնարհվում ենք ամենակարող իմ Տեր։ Ու միմիայն դու ես մեր սրտերի մեջ, դու ես այս կյանքի մեզ առաջնորդի իմ Տեր, փառք քեզի։ Մենք միմիայն քեզ ենք փառավորում, քեզ ենք մեծարում ամեն րոպեների, ամեն պահերի, ամեն պարագայի մեջ իմ Տեր։ Փառք քեզ, թող քո սուրբ ու զորավոր անունը փառավորվի Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Մենք առաջի հատվածի մեջ ցենց ասած որ դե բաժանեցինք երկու մասի եբրայերենի գիրքը ժամանակի առումով առաջի հատվածի առաջի սերտողության մեջ մենք խոսեցինք, այսինքն գրված էր եբրայեցիների թղթի մեջ, որ Աստված սկզբից խոսեց մարգարեների միջոցով մեր հայրերի հետ։ Հետո վերջի օրերում իր որդիով խոսեց, այսինքն խոսքով, հոգիով խոսեց մեր հետ։ Սկզբից օրենքով խոսեց, մարգարեների միջոցով, օրենքի միջոցով, գրի միջոցով, եւ հետո խոսեց հոգու միջոցով, իր որդու միջոցով սիրելիներ։ Եվ շարունակության մեջ Պողոս Արաքյալը հիշեցնում է, որ դուք անցողիկ եք։ Եբրայեցի նշանակում է անցնող։ Դուք անցնող եք, հյուրեր եք այս երկրի մեջը։ Դրա համար օրինակաբերեմ օրենքը եւ շնորհքը, այսինքն Մովսեսին եւ Քրիստոսին օրինակ բերեմ, որ Մովսեսը իր տան մեջ ծառա էր, իսկ Քրիստոսը որդի, որի տունը մենք ենք, եւ շարունակության մեջ էր տալիս է խոսում է Մելիքսեդեկ քահանայապետի մասին, Քրիստոսի եւ Մելիքսեդեկի հավիտենական քահանայության մասին, որ այս երկրի վրա մենք պանդուխներ ենք ու օտարականներ։ Մենք անցորդ ենք, անցողիկ ենք եւ Քրիստոսը գալով Հոգին գալով մեր մեջ ազատեց մեզ այն մահվան վախիցը, որ վախեցած էինք, թե մենք կմահանանք, մենք մի խոսքով մահու բռնված են, այսօր երկրի վրա ամեն մարդ էլ վախում է մահից։ Չի ուզում մտածի այն պահի վրայով, որ գալու է մի օր, որ ինքը գնալու է այս աշխարհից, ինքը վերջանալու է այս աշխարհում։ Եվ այլն, լավ։ Մենք շարունակենք 9-րդ գլխից, հասել ենք 9-րդ գլուխը սիրելիներ։ 9:22-ում այսպես է գրված։ Եվ համարյա թե ամեն բան արյունով է սրբվում, օրենքի համեմատ, եւ առանց արյուն թափելու թողություն չի լինում։ Ոչ թե ինչպես քահանապետը մտնում է սրբության սրբոց օտար արյունով, այլ Քրիստոսը մեկ անգամ պատարակվեցավ շատերի մեղքերը վեր առնելու համար։ Տեսեք, նախ Արաքյալը ասում է մեզ, սովորացնում է մեզ, թե ոնց պետք է ապրենք այս ժամանակավոր կյանքի մեջ։ Ասում է, որ ամեն բան սրբվում է արյունով։ Առանց արյուն թափելու մեղքերի թողություն չի լինում։ Ինչ ասա նշանակում, սիրելիներ, հիմա ես ձերս կտրեմ արյուն թափեմ, որ մեղքերս թողվի, սա նկատի ունի Արաքյալը։ Իհարկե ոչ, սիրելիներ։ Տեսեք, արյունը խորհրդապատկում է, մենք մեր անցած թողարկումների ժամանակ շատ ենք խոսացել արյան մասին։ Արյունը խորհրդապատկում է տանջանք խորհուրդը, տանջանք հասկացողությունը, ցավ, տանջանք։ Այդ հասկացողությունն է։ Արյուն հասկացողությունը սիրելիներ։ Իսկ մեր մեղքերը թողվում են մենակ արյան միջոցով։ Այսինքն, եթե ես մեկին օրինակ ասեմ, որպեսզի հասկանալի լինի սիրելիներ, ես ենթադրենք մի հոգու նեղացել եմ, կամ մի հոգու զրկել եմ, ոնց որ Զաքեոսը զրկել էր քարապատիկ հատուցանեց։ Եթե ես զրկել եմ մեկին, չէ, արյուն թափելու, պետք է արյուն թափեմ անպայման, պետք է նեղվեմ, որ ես իրան զրկել եմ, պետք է զղջամ դրա համար, ցավ ապրեմ դրա համար, որպեսզի իմ մեղքը ներվի, որտեղ առանց զղջման, առանց արյուն թափելու չի թողվում, մեղքերի թողություն չի լինում։ Բայց այն ժամանակ օտար արյուն էր։ Այսինքն, տեսեք, Զաքեոսը քարապատիկ վճարեց, մեղքերը թողեց Քրիստոսը Զաքեոսի։ Բայց, սիրելի քույրեր եւ եղբայրս, Զաքեոսի այդ վճարված քարապատիկը, որ զրկել էր մարդկանց, դա օտար արյուն էր, փողը օտար է, փողը մերը չի։ Այսօր մեր ձեռնա վաղ ուրիշի է, մյուսի վերջնականապես մեր մահից հետո փողը մերը չի, մնալու է։ Դրա համար օտար է դա մեզի, օտար տանջանք է դա, օտար արյուն է, որ ես փողով
մեկին նեղացնում եմ կամ մեկին խաբել եմ, տանեմ փողտամ ասեմ ներա առեսի նրա տեղը ներա ինձի։ Իհարկե ինքը կների, ներվում է, բայց Աստված չի ներում արդեն, որովհետև իմ սրտի մեջ կան նաև էլի լիքը մեղքեր, որ ես էլի պետքա գործեմ, էլի եմ գործում, էլի պետքա օտարարյուն թափեմ։ Դրա համար չհամարվեց սա Աստծո մոտ։ Իր որդին ուղարկելով երկրի վրա Հիսուս Քրիստոսին մեկ անգամ ինքը արյուն թափեց, խաչը բարձրացավ ու ներեց բոլոր մեղքերը։ Իսկ սա ինչ խորհրդապատկեր է, Քրիստոսը մեկ անգամ զոհվեց, մեր բոլորի մեղքերը վեր առավ։ Սիրելի քույրեր եւ եղբայրեր, ես երբ որ օրենքով եմ մեղ գործում, օրենքով, փողով, գառով, օտարարյունով ես հատուցանում եմ դա, հանգիստ եմ զգում ինձի, որ ներվեց իմ մեղքերը։ Բայց երբ որ ես իմ ներսում Հիսուս Քրիստոսն է իմ ներսում, ու ես զոհ եմ դառնում դիմացինի համար, այսինքն սիրում եմ դիմացինին, այսինքն ներում եմ, համբերում եմ, օգնում եմ, սիրում եմ իմ անձի պես, ասենց ասած։ Այդ ժամանակ արդեն էլ օտար արյունը ինձի պետք չի, որտեղ ես մեկ անգամ զոհել եմ իր համար։ Էլ արդեն սխալ չեմ անի, որ այդ համ օտար արյուն բերեմ, որ ներվի ինձի։ Դրա համար Քրիստոսը, այսինքն օծությունը խոսքի կատարումը իմ մեջ, որի լրումը սերն է, մաքրեց բոլոր արյուններից ազատագրեց ինձ ու մեկ անգամ ընդմիշտ ներվեց իմ միջի գտնված բոլոր մեղքերը, շատ մեղքեր թողվեց ինձի եւ ամեն մարդու եւ ձեր սիրելի քույրեր եւ եղբայրեր, երբ որ ձեր հետ նման բան կկատարվի, իմացեք Քրիստոսի արյունով, այսինքն մեկ անգամ սիրելով դիմացինին թողվում է քո բոլոր մեղքերը, այլ կարիք չկա արյուն թափելու, որտեղ մեղ չես գործի։ 10-րդ գլխի մեջ գրված է. օրենքը գալիք բարիքների շուքն ունենալով եւ ոչ թե այն բաների հատուկ կերպարանքը։ Օրենքը գալիք բարիքների շուքը ունի, այսինքն մի գողացիր։ Օրինակի համար օրենքա մի գողացիր։ Մի գողացիրը, երբ որ ես չեմ գողանում, գիտեմ, որ չեմ գողանում, բերդից ազատ կլնեմ, չեմ սպանեմ, խղճից, տանջանքից, թշնամություններից, բերդերից եւ այլ ազատ կլնեմ։ Սա շուքն է գալիքի օրենքը։ Դրա համար օրենքը ես զսպելով պահում եմ, որպեսզի այդ օրդությունները վայելեմ, շուքն է դա։ Բայց դա ոչ թե այն բաների հատուկ կերպարանքն է, ոչ թե հավիտենական կյանքի են երանելության կերպարանքն է, այլ երկրի վրա շուքն է։ Մեղքից հեռու մնալու շուքն է, ասած օրենքը։ Դրա համար մենք հիմա այսօր օրենքը պահում ենք, ես օրենքը պահում եմ, ոչ թե գրի օրենքը, այլ Քրիստոսի օրենքը, հոգու օրենքը իմ մեջ։ Իսկ երբ որ Քրիստոսի օրենքը իմ մեջ, արդեն գրի օրենքը իմ վրա ուժ չունի։ Մի գողացիրը իմ վրա ուժ չունի, որտեղ ես չեմ գողանում։ Մի սպանիրը իմ վրա ուժ չունի, որտեղ ես չեմ սպանում։ Արդեն այս օրենքը իմ համար չկա։ Կամ ելնի կամ չլինի իմ համար մեկ է, որտեղ ես դա չեմ։ Հասկանում եք, սիրելիներ, օրենքից ազատելը ինչ է։ Այսօր հասկացողություններ են պտտվում եկեղեցիներում, որ մենք օրենքից ազատ ենք, այսինքն կարանք մեղ գործենք, բայց չդատապարտվենք։ Ոչ, եթե մեղ գործիր, արդեն օրենքը ուժ ունի քո վրա։ Հասկացեք, սա նուրբ պահ է եւ ձեր մտքերը թող խորը մտածի իմ սիրելի քուրս եւ այլն։ Դրա համար Պողոս առաքյալը 10-րդ գլուխ 22 խոսքում ասում է. ապա թող մոտենանք նրան մեր սրտերը մաքրած չարխեշմտանքից եւ մեր մարմինը լվացած սուրբ ջրով։ Ինչ է նշանակում սուրբ ջուր։ Իմ մարմինը ես սուրբ ջրով լվանամ, այսինքն ջուրը ջուր չի, աղբյուրից վերցրած ջուրը։ Կամ ամեն մի ջուրը ջուր է։ Իհարկե իր մի քիչ ասենք բանը շատ կլինի մաքրությունը։ Միտեղ շատ կլինի մաքուր սարից իջած ջուրը, որը զտված է լրիվ, ասենք ծովի ջուրը մի քիչ շատ, ասենք աղ կլինի իր մեջ, աղություն կլինի եւ այլ, սա տարբերությունը, բայց սուրբ ջուրը ո՞րն է։ Ինչ նկատի ունի այստեղ հոգին մեզ, Պողոս առաքյալը ինչ նկատի ունի, այսինքն ոչ թե նկատի ունի, այլ կոնկրետ ինչ է ասում սուրբ ջրով։ Գիտենք նորից ու նորից մենք, որ ջուրը դա Աստծո խոսքն է, դա խոսք է, ընդհանրապես ջուրը խոսք է։ Ջուր կա, մեջը թույն կա, կարող է մարդը խմի մահանա, չի մանա, որ թույն կա մեջը, բայց ջուր է, ջրի է նման։ Ջուր կա, մաքուր է ջուրը, խմում ես, քեզ հագեցնում է, քեզ կյանք է տալի։ Իսկ սուրբ ջուրը ո՞րն է։ Սուրբ ջուրը, տեսեք, ջուրը խոսքն է ասու, որի մեջ կա սրբություն։ Այսինքն, այն որ գրված է Աստվածաշնչի մեջ, սպանի ամաղեկին մերում անուկ, այն որ եգիպտացիներին ծովի տակ կամ քանանացիներին գենացիդ կամ այն մյուսներին սպանություն, որ գրված է դա, դրա մեջ թույն կա այդ խոսքերի մեջ։ Սիրելի քուրիս եւ եղբայրս ճիշտ հասկացեք ու լուրջ նայեք այս
խոսքերին։ Ինչի համար թույն կա։ Աստվածաշունչն ասում, որ թույն կա դրա մեջ։ Որտեղ է տես բան գրված Աստվածաշունչի մեջ, հարց կարասանա ձեր մեջ։ Այն որ ասում է գիրը սպանում է, թույնն էլ է սպանում։ Գիրը սպանում է, որ քո ես իմ թշնամուն սպանեմ, ամաղեկին սպանեմ մերում անուկ։ Այդ գիրը սպանում է։ Իսկ սուրբ գիրը, սուրբ ջուրը, ասում է ամաղեկը քո միջի բարկությունն է, քո միջի չարությունն է, քո միջի վեճն ու կռիվն է։ Քո միջի մեղքերն է, դրան սպանի, այսի սուրբ ջուրը արդեն։ Հասկացաք նույն խոսքը հոգևոր իմաստով սուրբ ջուրը, մարմնավոր իմաստով սպանում է։ Սպանում է, ուղղակի այդ խոսքը մարդուն սպանում է։ Հեռացնում է Աստվածանից։ Եգիպտացիներին կամ քանանացիներին սպանի։ Իմ մարմնավոր հատկություններին, այդ 7 թագավորություններին ասում է սպանի դու։ Ես կօգնեմ քեզ իմ զորությունով, իմ հրաշներով, դու արկածի սպանի քո այդ հատկություններին մարմնավոր։ Ու ես սպանում եմ, դա սուրբ ջուր է։ Բայց որ չէ գնա գրավա այս տերիտորիան քոնն ապրի, գրավես թե ապրես, մենք ենք, դա արդեն սուրբ ջուր չի սիրելի քուրիս եւ եղբայրս։ Սուրբ ջրի հասկացողությունն էլ սա է, որ պետք է նորից ու նորից պարտադիր ու անհրաժեշտ է ամեն հավատացյալ հասկանա ու իմանա։ Խոսքի միտքը, իմաստը, խոսքը սպանում է, հոգին ապրեսնում է։ Գոնե հենց այս խոսքերից ելնելով պետք է մենք լավ հասկանանք։ 11:1-ում է գրված է. հավատն էլ հուսացած բաների հաստատությունը եւ չերևցող բաների ապացույցն է։ Ես դա հավատալով չերևցած բաներին հաստատում եմ։ Չերևցած բաների հաստատությունն է հուսացած բաների եւ չերևցած բաների ապացույցն է։ Ես հավատում եմ, որ գողանամ, կբռնվեմ բերդ կնստեմ։ Հավատում եմ, ուրեմն չեմ գողանա, որ բերդ չնստեմ։ Դեռ չեմ գողացել, դեռ բերդ չեմ նստել, բայց ես հավատում եմ, որ չեմ նստի։ Գալուկ բաների շուքն է, որ ես հասկանում եմ արդեն, հավատում եմ։ Հավատքով չեմ գողանում, հավատքով բարություն եմ անում, հավատքով ամեն բան անում եմ։ Ես այսօր մի քիչ ուշացած ապիս անելը Պերերիվը վերջացավ, նոր սկսեցի, Պերերիվի ժամին պետք անեի, գոնե այս պոեզները քիչ գնային գային։ Կներեք դրա համար ներողություն եմ խնդրում, սպասենք թող այս պոեզներ գնա։ Հետո կշարունակենք սիրելիներ։ Տեսեք, 11-րդ գլխում 33-րդ խոսքում գրված է. հավատքով թագավորությունների հաղթեցինք։ Ես ուզում եմ սենց ամեն խոսք մեկնեմ, նոր անցնենք առաջ, մի անգամից չմեկնե, կարդամ նորից կարդամ ու մեկնեմ։ Հավատքով թագավորությունների հաղթեցինք։ Տեսեք, հավատքը չերևցած բաների ապացույցն է, հուսացած բաների հաստատությունն է։ Հիմի հավատքով ես այս օրին վրա եմ բերեմ օրինակ ու դուք ամեկը ձեր վրայով բերեք օրինակ, սա չի նշանակում, որ այն թվին առաքյալների կամ հավատացյալների համար են։ Նաև այս թվի հավատացյալների համար է, նաև գալիքների, որտեղ Աստված կենթանի է, իր խոսքն էլ է կենթանի եւ ամեն ժամանակների մեջ ինքը նույնն է։ Սա էլ է կարևոր, որ պետք է մենք հասկանանք սիրելիներ։ Տեսեք, ես հավատքով թագավորությունների հաղթեցի, ինչ թագավորություններ եմ հաղթում հավատքով։ Մենք գիտենք, որ մեղքի թագավորություն կա։ Մատթեոս 24-ի մեջ Հիսուս Քրիստոսն ասում է, որ թագավորության դեմ կլինի պատերազմի։ Քանի որ այս խոսքերը հոգի ու կյանք են, հոգի է, ես հոգևոր եմ նայում դրան։ Սատանայի թագավորություն եւ Աստծո թագավորություն իրար դեմ պատերազմի են ելնելու։ Եվ ես հաղթելու եմ հավատքով, այդ պատերազմների մեջ հաղթող եմ դուրս գալու։ Որն է պատերազմը։ Մի հատ օրինակ ասեմ, մենք լայն հասկանանք ամեն մեղքի վրայով։ Գողության վրայով, որ մի քիչ առաջ ասեցինք, լավ, գողությունն էլ վերցնենք օրինակ։ Ես հավատքով չեմ գողանում։ Հավատքով չեմ գողանում։ Որտեւ գողությունը սատանայի թագավորությունն է։ Չէ գողանալը Քրիստոսի թագավորությունն է։ Ես հավատքով չեմ գողանում ու հաղթում եմ սատանայի թագավորությանը։ Որ այս աշխարհի մեջ սուտ ասելը, գողանալը, մյուս մեղքերը անհնարին է, որ մարդը չանի։ Բայց ես հավատքով հաղթում եմ այդ թագավորությանը։ Ես այդ թագավորությանը չեմ ծառայում։ Ես ծառայում եմ Քրիստոսի թագավորությանը։ Արդարություն գործեցին։ Որն է արդարություն գործելը։ Ես հավատքով արդարություն եմ գործում նաև։ Արդարություն գործելը, տեսեք, մեկը ինձի անպատվում է, մեկը ինձի անիծում է, կամ մեկը ինձի չարություն է անում։ Ես հավատքով այն խոսքերին, որ ասում է անիծողին օրհնա, չարություն անողին բարությունով կհաղթես, բարություն արա։ Ես հավատալով այդ խոսքերին, ես հաղթում եմ, արդարություն եմ գործում։ Հավատալով այդ խոսքերին, հավատքով արդարություն եմ գործում։ Հաջորդը տեսեք, խոստմունքներ ստացան։
Հավատքով խոստմունքներ ստացալ։ Ես հավատում եմ, եղբայրս ինձ անիծեց։ Ես հավատում եմ, որ օրհնեմ եղբորս։ Օրհնություն կստանամ, խոստմունքը Աստծո օրհնությունը կստանամ։ Եթե ես չեմ հավատում այդ խոստմունքին, Աստվածային, անիծողին ես էլ կանիծեմ, թշնամացողին ես էլ կթշնամանամ, չարին չարով կհատուցանեմ, բայց հավատքով բարություն եմ գործում։ Հավատքով իմ համբերությունով խոստմունք եմ ստանում։ Հաջորդը սրի բերանիցը պրծան։ Սրի բերանիցը պրծան։ Այսինքն սուրը նորից ասոխոսն է, որը սպանում է։ Եթե խախտես սպանում է։ Ինչ է նշանակում սրի բերանիցը պրծանք։ Այսօր ես սրի բերանից ոնց եմ պրծնում։ Երբ որ եղբայրս ինձ կամ ինչ որ մեկը ինձ եղբայրը չէ, ինչ որ մեկը ինձ անիծում է, սիրելիներ, որովհետև եղբայրը դժվար թե անիծի եղբորը։ Ինչ որ մեկը երբ որ անիծում է ինձ, ես այդ անեծքի փոխարեն օրհնություն եմ տալի իրան։ Օրհնություն եմ տալի իրան, որ անեծքի փոխարեն ես անիծեի իրան, սրով կմահանայի ես։ Խոսքին հավատալով, տեսեք, ասում է սրի բերանիցը պրծան։ Սուր է սպասում ինձ ես փորձության մեջ, եթե չարություն անեմ, սուր է սպասում։ Իմ մեջ անհաջողություն է գալի, իմ մեջ դատապարտություն է գալի։ Այս ժամանակը որ երկրի վրա որ ես ապրում եմ, հատուցումը ստանալու եմ երկնքին։ Սրով է հատուցվելու ինձի, սուր վերցնողը սրով կընկնի, ոնց որ Հիսուսն ասեց։ Այդ խոսքերը ես հիշելով համբերում եմ եւ սրի բերանիցը պրծնում եմ, սիրելիներ։ Այն փորձության այն թեժ պահին լեզուտ ատամների տակ պահի առակացի մեջ հասնում ու սրի բերանիցը կպրծնես։ Այսինքն չարության մեջ, դատապարտության մեջ չես ընկնի։ Հաջորդը տկարություններից զորացան։ Երբ որ նորից այս անեծքը, նորից սուտը, նորից գողությունը նույն օրինակներն եմ ասում, ես երեր որ པարզ լինի բացահայտվի մեր մեջ, իսկ մնացածը ամբողջությամբ նորից եմ կրկնում, դուք կարաք բացահայտեք դա։ Երբ որ եղբայրը չարություն է անում ինձի, կամ ինչ որ մեկը չարություն է անում ինձի, տկարությունից ես ոնց զորանամ, չարություն անում ես տկարանում եմ, ուզում եմ ես հատուցանեմ իրան չարությունով, իր խոսքին ես անեծքով պատասխանեմ։ Տկարանում եմ, բայց այդտեղ ասում եմ հավատքով տկարությունից զորացան։ Այսինքն ես հավատացի, որ Տերը իմ հետ է, Տերը ստեղ է, Տերը տենում է, Տերը հատուցանելու է։ Այդ հավատքով ես այդ անեծքին օրհնությունով եմ պատասխանում, կամ համբերությունով, կամ լռությունով։ Հասկանում եք, սիրելիներ։ Հաջորդը պատերազմի մեջ զորավոր եղան։ Նույն իրավիճակը երբ որ ստացվում է իմ հետ, եղբայրը պատերազմի արարում, չարախոսություն անում, դատում բամփասում է ինձի, չար բաներ ագրեմ, տարածեմ եւ այլը, դա պատերազմ է։ Այս պատերազմի մեջ ես ոնց պետք է զորավոր լինեմ, իմ համբերությունով, իմ խոնարհությունով, իմ աղոթք անելով։ Հավատքով ես աղոթք եմ անում իր համար, իմ աղոթքով հաղթում եմ այդ պատերազմին, այսինքն չեմ բարկանում։ Համբերում եմ, այսինքն ավել պակաս բառեր չեմ խոսում իրան։ Այդ պատերազմի մեջ ես հաղթող եմ դուրս գալի։ Եվ ես բոլորը հավատքի շնորհիվ սիրելի քուրս եւ եղբայրս։ Լավ։ 12-րդ գլխի հենց առաջի խոսքում Պողոս առաքյալը այսպես ասում. Ուրեմն մենք էլ համբերությամբ վազենք մեր առաջը դրված ասպարեզի ընթացքը։ Մտիկ տանք մեր հավատքի զորագլխին եւ կատարողին, Հիսուսին։ Տեսեք, մտիկ տանք, հավատքով մտիկ ենք տալի, հավատքի մեր զորագլխին ու կատարողին, Հիսուսին։ Դրա համար հաղթող ենք դուրս գալի, սրի բերանից ենք պրծնում, խոստմունքներ ենք ստանում, եւ այլ ամեն ինչ հավատքով ստանում ենք իրեն։ 12:25-ում գրված է. զգուշ կացեք, որ չմերժեք նրան, որ խոսեց երկնքին։ Կարծես թե այս բոլորը, որ նոր խոսեցի, սիրելի քուրս եւ եղբայրս, բոլորը ամփոփում է այս խոսքի մեջ։ Զգուշ մնացեք, որ չմերժեք երկնքից խոսողին։ Երկնքից ով է խոսում, մինչև այսօր ձեզանից ով է երկնքից ձայն լսել։ Ֆիզիկապես տեսանելի ոչ ոք, բայց ես օրեկան լսում եմ, ոչ թե երկնքից այս ֆիզիկապես, այլ իմ միջի երկնային հասկացողությունից օրեկան ձայն եմ լսում։ Երկնքից խոսողին, իմ միջի հոգևոր խոսողին օրեկան ես լսում եմ։ Հասկանում եք, հոգի է եւ կյանք Աստվածաշունչը։ Դե մենք պետք է սա հասկանանք, սա պետք է ըմբռնենք ուղղակի, սիրելի քուրս եւ եղբայրս։ Մեր հասկացողությունը, հավատքը որտեղից է գալի լսելուց։ Լսել Աստծո խոսքից, հոգուց։ Զգուշ մնացեք, երկնքից խոսողին չմերժեք։ Շատ-շատերը կարան ասեն, երկնքից հələ որ իմ մեջ չի խոսացել Աստված, ես էլ իրան չեմ մերժում։ Չի ասել, դրա համար ինչ ուզում անում եմ։ Ոչ, սիրելի քուրս եւ եղբայրս, հոգին է խոսողը։ Երկնքում է հոգին, Աստված երկնքում է ապրում։ Իսկ երկնքում ապրողը հոգի է, սրբություն է, ճշմարտություն է։
Սա նույնպես շատ կարևոր է, որ պետք է մեր կյանքի մեջ հիշենք ու առաջնորդվենք դրանով։ 13 գլուխ առաջի խոսքում գրված է. Եղբայրասիրությունը հաստատում է հյուրասիրությունը մի մոռացեք, հիշեցեք կապյալներին եւ չարչարվողներին։ Ինչ է նշանակում կապվածներին, կապյալներին հիշեք եւ չարչարվողներին։ Եղբայրասիրությունը հաստատում է հյուրասիրությունը մի անտեսեք եւ այլ ու հիշեք անընդհատ կապյալներին ու նեղվածներին։ Սիրելի գորեզ եւ եղբայրս, ես կապված չեմ ձեռու ոտից, բայց երբ որ ես ծխում եմ կամ խմում եմ կամ հայություն կա իմ մեջ կամ բարգություն կա իմ մեջ, որ անընդհատ կրկնվում է դա, կամ բամփասանք կա, հավատացյալները հենց դե չեն հետո հարևանից սկսում են բամփասել ստիծն։ Օրինակի համար ես կապված եմ դրան ուրեմն։ Եվ ստեղ առաքյալն ասում է, Սուրբ Հոգին մեզ ասում է, հիշեք այդ կապյալներին։ Մի քարեն առեք ընկեք հետևից։ Կապված է ինքը, հիշեք իրանց, աղոտ կարեք որ արձակվեն իրան։ Աղոտ կարեք որ այդ իրանց միջի դևը հեռանա իրանցից։ Իրանք ազատագրվեն։ Կապվածներին եւ չարչարվողներին։ Չարչարվողներն էլ, սիրելի քուրիս եւ եղբայրս, ես օրինակ մի մարդ եմ հիշում, նոր հավատքի մեջ էի Հայաստանում, տարիքով մարդ էր, հիմա ինքը չկա, ինքը ծխում էր։ Առաջի հավատքը ինքն էր բերել մեր յուղը։ Այն 60-ական թե 70-ական թվականների հավատացյալ էր ինքը։ Բայց ծխում էր, կապված էր, չարչարվում էր ինքը, որ ազատվեր։ Անընդհատ ամեն խոսալուց ես էլ հավատացյալ եմ, չեմ կարող սրանից ազատվեմ։ Չարչարվում էր ինքը, կապված էր։ Եվ սիրելի քուրիս եւ եղբայրը շատերը իրան դատապարտում էին, բայց ես չէի դատապարտում։ Ես տեսնում եմ, որ այդ մարդը ուզում է, բայց չի կարող։ Հասկանում եք այս խորությունը, դա մոռ առաքյալը ասում է, հիշեք կապվածներին ու չարչարվողներին։ Ես ոնց պետք է հիշենք մեր աղոթների մեջ, մեր մխիթարական խոսքերով, անընդհատ հորը անհանգստացնելով, հայր, աղաչում եմ, այդ եղբորը այս իրավիճակից ազատ է։ Թող գայթակղության պատճառ չլինի անհավատներին, եղբայրներին էլ թող ուրախության պատճառ լինի, ուրախանանք իր ապաշխարության համար։ Սա է Սուրբ Հոգի, սա է սիրո հոգու մոտեցումը մարդկանց իրերներ։ 13-ում Պողոս առաքյալն ասում է. Հիսուս Քրիստոսը նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Հիսուս Քրիստոսը նույնն է, սա ամենաառաջի կարևոր բաներից մեկն է, որ ամեն հավատացյալ պետք է հասկանա։ Չասի, դա անցած էր, դա Իսրայելին էր վերաբերում, դա աշակերտներին տվեց հոգին, այսօր չկա դա մեզի, կամ այն մյուսը, դա միջև խաչելնելն էր, ասեց, դա հեչ է ուրեմն, ես չեմ ընդունում դա։ Ոչ, երեք այսօր հավիտյան նույնն է։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, այն ծովը, որ բացեց Իսրայելի ժողովուրդը անցավ Եգիպտոսից, նույնը այսօր նույնն է կատարվում է իմ մեջ քո մեջ։ Խոսքը, որ քեզ ասում է դու մարմնավոր ես, դու այս հատկության մեջ ես, կապված ես, բռնված ես, այս խոսքը ճեղքվում, ասում է, ես քեզ ազատագրել եմ դրանից։ Ու ես իմ Եգիպտոսից, այսինքն մարմնի հատկությունից դուրս եմ գալի, ազատագրվում եմ այդ Եգիպտոսից, հեռանում եմ այդ չար հատկությունից, որ ես ունեի։ Այսօր բացվում է իմ մեջ այդ խոսքերը, այդ խոսքերը կատարվում, կրկնվում է, վաղը չեմ իսօրը նորից կատարվելու է գալիք սերունդի հետ։ Անցածում կատարվել է դա։ Սա հերձվածողություն է, եթե ես ասեմ, դա կատարվել է, ինձ չի վերաբերվում, դա հանենք, դա Կորինթոսին էր վերաբերվում։ Սա հերձվածողություն է, սա հիմք է, սա հիմքերի մասին խոսացել եմ ես։ Աստվածաշնչյան կարևոր հիմքերի մասին։ Սաղս գիտակցենք, սաղս հասկանանք, սա սիրելի քուրիս եւ եղբայրս, որտեղ էս ամեն խոսքերը կյանք է։ Ամեն խոսքերը մեր ժամանակավոր եբրայեցի, ժամանակավոր հույր, անցորդ կյանքի մեջ սրանք են մեզ, որ պետք է առաջնորդեն հավիտենականություն։ 13-14-ում գրված է. Այստեղ հաստատ մնացող քաղաք չունենք, այլ հանդերձյալն ենք որոնում։ Հաստատում է Պողոս առաքյալը։ Եբրայեցիներին ասում, անցորդ մարդկանց ասում, ստե մնայուն քաղաք չունենք։ 13-32-ում էլ իր վերջնաբանում Պողոս առաքյալը այս խոսքերով ավարտում է Եբրայեցիների գիրքը, սիրելիներ։ Աղաչում եմ ձեզ եղբայր, համբերությամբ տարեք այս մխիթարության խոսքերը։ Պողոս առաքյալը այս խոսքերով մխիթարում է մեզ։ Մխիթարությունով մենք մխիթարում ենք, որ անցորդ էինք մենք, բայց հիմա անցորդ չենք, հավիտենական ենք։ Մեր մարմինն ենք թողում, մեր հոգին չի մահանում, որը մեր մեջ է։ Հոգին մեր հավիտյան ապրում է։ Դրա համար ասում եմ մխիթարվեք այդ մխիթարական խոսքերով։ Համբերությամբ տարեք մեր այս մխիթարության խոսքերը, այս խոսքերը նոր որ եբրայեցիների մեջ ինչ որ գրված է, ինչ որ կարդացինք, ինչ որ ուսումնասիրեցինք սրաներ։ Համբերությամբ տարեք։ Ինչ է նշանակում համբերությամբ։ Լավ, մի փոքր է սրա վրա խոսենք ու
Խոսքը Աստվածաշնչի մեջ մարդը չի համբերում։ Չի համբերում, այսինքն համբերելը գիտես, որ չի կարեմ տանի, չի ընդունեմ, չէ, դիտես չի։ Կամ իրան ձեր չի տալի, որ ասում այդ դիտես չի։ Կամ իր ուսմունքին ձեր չի տալի, որ մինչև այսօր ինքը ուրիշ բան ասովոր ասե։ Իմ եթե ասի եղբայրներ կներեք, մեր եղբայրներից մեկը երեք ասեց այդ մասին ինձի, թե ինչքան դժվար է հովիվը, որ 20 տարի եկեղեցու մի բան ասովոր ասե, մարմնավոր։ Ու այսօր հոգևոր եթե ասի, գիտեք, այսօր ասել եմ մի կողմ դրեք հոգևոր Աստվածաշունչը։ Մարմինի հատկությունը դա, որը մարմինը ներսից թույլ չի տալի այդ մարդուն, որ խոսա։ Ինչի համար, մինչև այսօր մարմնավոր է, որտեղ ինքը խոսած է։ Դրա համար չի համբերում հոգու խոսքերին։ Հոգևորն է խոսում, ոչ մի հոգևոր, բայց մարմինը, բա մենք մարմնի մեջ ենք, որովհետև ինքը գիտի, որ հենց ընդունեց հոգևորը, ինքը շատ բան ունի պատասխան տալու Աստծո առաջին, շատ տեղ ունի զղջալու Աստծո առաջին, շատ բաներից պետք է ապաշխարի Աստծո առաջին։ Դրա համար մարմինը իր մեջ որոշ բարձր, շատ դիրք է գրավում իր մեջ։ Այլ խոսքերով ասած, Աստվածաշնչի խոսքերով ասած սատանեն, այսինքն Աստծուն հակառակ հասկացողությունը։ Թույլ չի տալի իրան, որ հասկանա, չի համբերում։ Համբերությունից դուրս է գալի ու սկսում հակառակվել հենց հոգու դեմ, հենց Աստծո դեմ։ Դրա համար առաքյալը խնդրում է համբերությամբ լսեք այս խոսքերը։ Էսի մխիթարության խոսքերը համբերությամբ լսեցեք, ես ձեզ մխիթարում եմ։ Իսկ ում են մխիթարում։ Այն մարդը, որ առոք, փառոք, ամեն ինչը տեղը տեղին է, դրանք կարան մխիթարեն, ինչ մխիթարեն, լավ է էլի ինքը։ Այն մարդուն են մխիթարում, որ ինքը տանջանքի մեջ է, կորուստի ցավակ քաշում կամ ցավատես է կամ ինչ-որ մի կորուստատես է։ Դրանց սկսում են մխիթարելը։ Հոբին 3 հոգի մխիթարիչներ մոտեցան, ինչի համար, որովհետև հարստության կորուստ ուներ ինքը, մահվան կորուստ ուներ երեխեքի, նաև մարմնի հիվանդության կորուստ ուներ։ Դրա համար եկան սրանք, որ մխիթարեն հոբին։ Քրիստոսին կարար գար մեկը ասել, ես քեզ մխիթարում եմ, ինչի համար ինքը անմեղեր, ինքը Աստծո առաջին էր, ինքը ուղիղ էր։ Մխիթարության կարիք ինքը չուներ սիրելի։ Բայց ստեղ Պողոս առաքյալը մխիթարության խոսքը համարում են խոսքերը, որ նոր խոսած մեր հետ։ Համբերությամբ տարեք այդ մխիթարական խոսքերը։ Ինչա նշանակում ուրեմն ես մխիթարության կարիք ունեմ։ Ուրեմն ես ցավի ու տանջանքի ինչ-որ մի կորուստի մեջ եմ, որ մխիթարում է ինձ։ Հասկանում եք սիրելիներ, հենց դե իմ միտքը արտանում է, իրոք Տեր Աստված, վայ ես երեք կոպիտ խոսած էին եղբոր հետ, վայ բա այն անիծողին ես խի մտքիս մեջ չարություն խորեցի իր մասին, վայ Տեր Աստված, բա ես խի չաղոթեցի այն կապվածի մասին, նեղվածի մասին համար, ինչի չաղոթեցի։ Ուրեմն մխիթարության կարիք ունեմ ես, ուրեմն բեռնավորված եմ ես։ Համար Պողոս առաքյալն ասում է, այս մխիթարության խոսքերը համբերությունով տարեք։ Եվ ես տեսնելով իմ աչքերը բացվելով, քնիցս արթնանալով սենց ասած, էլ քնի մեջ չեմ, որ չզգամ։ Այլ արթուն եմ ես, զգում եմ ամեն ինչ, տեսնում եմ, ու այդ մխիթարության խոսքերը սիրով եմ տալում, ասում եմ ամեն, ու պահելով իմ մտքի մեջ, առաջնորդվում եմ այս անցորդ կյանքի, անցորդ աշխարհի մեջ, որ երբ որ հանգած նորից մի հատ փորձություն, նորից իրավիճակ կգա, ես կկապնվեմ նեղության մեջ կլնեմ, կամ կանիծեն ինձի, կամ եւ այլ իրավիճակներ կգա, ես արդեն արթուն կլնեմ, ու ես կպատասխանեմ նրանց ընենց ոնց որ Աստծո կամենա, ընենց ոնց որ այս մխիթարության խոսքերն ասում Պողոս առաքյալը Սուրբ Հոգիով, մեր հոր բերանից դուրս եկած խոսքերով, Հիսուս Քրիստոսով խոսում է մեր հետ։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, կյանքի խոսքեր են սրանք։ Ես կարամ դնեմ իմ եկեղեցու մեր, կներեք, մեր եկեղեցու անունը կյանքի խոսք, որը կյանքի խոսքեր եմ խոսում։ Կարամ դնեմ, բայց հասկացեք, ես չեմ դնի կյանքի խոսք, բայց աշխարհի խոսք, մահվան խոսքեր քարոզեմ մարդկանց։ Մահվան մեջ մնամ, մահվան բաներ գործեմ, բայց դες բաներ դնեմ։ Բայց ես ասում եմ խոսքերով, կյանքի խոսքեր են, կերեք ես խոսքերը, ունեսեք ես խոսքերը ձեր մեջ։ Որպեսզի այս անցորդ բարկացած այս աշխարհի մեջ, այս ջուլարանի միջից մաքուր ու սուրբ դուրս գաք մտեք հավիտենականություն, որը գրկապած սպասում է ձեզանից ամեն մեկին։ Գրկապած սպասում ամեն մեկին, ամեն իր եղբոր, ամեն իր որդուն, որ սրբությամբ գա ինքը գրկի իր այդ հավիտյան ապրենք երկնքում։ Արթնացեք, ակնթարթի պես այս կյանքը կանցնի, մենք անցողիկ ենք, անցորդ ենք, բարկության մեջ ենք մենք։ Իսկ այս խոսքերը, որ ես պահեմ իմ մեջ, ու իմ մեջ կատարեմ այս բոլորը, նորից եմ կրկնում, Հիսուսը այսպես գրկաբաց ինձ սպասում է։ Հայրը ուրախությամբ սպասում է մեզ։
Այսքանը սիրելի քուրս եւ եղբայրս, այսքան ամենքի շինության համար այս մխիթարության խոսքերը պահեք ձեր մեջ ու ինչքան որ հայտություն կստանաք, ինչքան նոր բան կստանաք, խնդրում եմ ձեզ, ուղղակի խնդրում եմ, ասեք ձեր ամենամոտիկին, պատմեք ձեր ամենամոտիկին, պատմեք այս կյանքի խոսքերը իրանց էլ այդ կրակի բերանից ազատելու համար, այս բարկության միջիցը դուրս քաշելու համար, հավիտենական կյանք հրավիրելու համար, ու այդ կանչելու ու պատմելու ժամանակ իմաստաբար արեք դա, որ հանգարց չգայթակղվի, հանգարց իր կրոնին չկպնես, չանարգես, ասես դու սուտ եք արեքստ է, ոչ, կյանքի խոսքերը ուղղակի տուր, ինքը որտեղա թող այնտեղ էլ մնա, կարևորը կյանքը իր մեջ մնա, ընդունի կյանքը իր մեջ, սա է կարևորը, ոչ թե այս եկեղեցին ենք ամեն մյուսը, ոյս եկավ, եղեք օրհնված Տիրոջ օրհնություններով, ամեն